Բորժոմի ղեկավարությունը էլի մամուլից էր իմացել, որ Ռուսաստան Բորժոմի ներմուծումը արգելվում է։ Այդ պատմությունը երկար տարիներ, հիշում եք, շարունակվեց։ Հիմա նույն կոնյակի պատմությունը, պան Սուրքյասյանը կպատմի ձեզ, մի ընդհատեք, խնդրում եմ։ Ռուս-վրացական հարաբերությունների սրմանը զուգահեռ խնդիրներ առաջացան և դա ստացավ Անիշենկոն ընդդեմ Բորժոմի հայտնի այդ փաթեթավորումը, այսպես կոչված։ Հիմա ինչ երաշխիքներ կան, որ այդ որոշակի նաև նկատվող, այսպես փորձեմ նուրբ ձևակերպել, ինչ որ լարվածությունների ֆոնդին հայ-ռուսական այդուհանդերձ հարաբերությունների, այդուհանդերձ էլի կարող են տուժել մեր տնտեսվարողները։ Սա համարում եք արդյոք քաղաքական ազդակ, չեք համարում արդյոք քաղաքական ազդակ, և արդյոք նման վտանգ տեսնում եք նույն պատմության կրկնվելու, որովհետև գիտեք, պետական կառույցները այդպես քաղաքական որոշումներ չեն հրապարակում, այդ, չգիտեմ, որոշումները ինչ-որ փաթեթավորումներ են ստանում։ Կոնյակի մասով խնդրում եմ ամբողջացրեք ձեր պատասխանը։ Պարոն Սուրքյասյան, ես ձեր արձագանքները չեմ կարողանում հասկանալ իմ հարցադրումների հետ կապված։ Շնորհակալություն։ Ես խնդրում եմ իմ հարցադրումների ժամանակ ավելորդ արձագանքներ, ռեպլիկաներ չանել, լավ։ Շատ լավ, ավարտեցիք, ավարտեցիք։ Ելույթ ունեցեք, հարցեր տվեք, բայց չվերացենք էլի երկխոսության։ Չենք վերացում երկխոսության, բայց իմ հարցադրումների ժամանակ ավելորդ ռեպլիկաներ չլինի տվեք։ Շատ լավ, շատ լավ։ Նախ առաջինը մենք ուզում ենք, որ հարցերը լինեն կոնկրետ։ Եթե հիմա այդ հարցերը Անսկյասյան ելույթով էլի հանձնաժողովում նախկին ժամանակը շատ թանկ էր, ես չեմ այդպես լսեմ հակապետական մեր պետությունները, որակած ձեռքով մեր պետությունները ավելի վատ վիճակում ներկայացնող ելույթներ։ Որն է հակապետականը։ Ես եկել եմ ցնել լսելու, թե ինչ համաձայնագիր են բերել, ինչ քարտի տեխնիկական, իրավական այլ խնդիրներ կան, որպեսզի մեր երկիրը ավելի լավ արտաքում այդպես։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ հորդորում եմ իմ հարցադրումների որակումներ չտանք, այստեղ հակապետական գնահատականներ չեմ տալու, ներեղություն եմ խնդրում, ես ձեզ լարվածությունը չեմ հասկանում, ես էլ չեմ հասկանում, ճիշտ ասած, թողեք նախարարը պատասխանի, խնդրում եմ կարոնակարգը պահենք, հարգելի գործընկերներ, մենք ուղիղ եթերում ենք գտնվում, անպայման ես ձեզ էլի հարցի հնարություն կտամ, եթե ունեք էլի ասելիք, ուղղակի խնդրում եմ, եթե հարցը ավարտել եք, նախարարը պատասխանի։ Իմ հարցը ավարտել եմ։ Մերսի, շնորհակալություն։ Տիկին Խամայան, տեսեք, դուք ասում եք ելակը, չէ՞։ Տեսեք, ես ինչ եմ ասում, դուք ասում եք մի մեքենա ելակ են հետ ուղարկել, ես ասում եմ ամեն օր մեր լաբորատորիան հետ է ուղարկում ծիրան, դեղց, ելակ, տարբեր տեսակի ապրանքներ, այսինքն սա շատ նորմալ աշխատանքային գործընթաց է, և մենք համարում ենք, որ այո, Հայաստանից դուրս եկող այն մեքենաները, որոնց մեջ կան ապրանքներ, որտեղ կան չթույլատրվող նյութեր, չթույլատրվող պեստիցիդներ, չգիտեմ, մետաղ կարող լինի, թիթեր եւ այլն, դրանք չպետք է դուրս գան, որովհետև այդ մեքենան, եթե գնում է հասնում է սպառողին, եթե անգամ Ռուսաստանի որևէ քաղաքում դա չտեսնեն օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով եւ հասնի ռուսաստանցի սպառողին եւ դրա արդյունքում սպառողը հայտնաբերի այդ խնդիրը, դրանից տուժելու է մեր պետությունը, մեր երկրի բրենդը։ Հետևաբար ես շատ կներեք, շատ նորմալ եմ վերաբերվում եւ մեր սահմանին, երբ որ հետ են ուղարկում, ասում են չի կարելի, եւ եթե այնտեղ եւ երբ որ այնտեղ անցնում հետ են ուղարկում, ես պրոբլեմը տեսնում եմ, որ մերոնք ինչի դա չեն տեսել։ Սա մեկ։ Ինչ վերաբերվում է կոնյակի սպիրտին, տեսեք, ես նշեցի, որ Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարարի հետ հեռախոսություն զրույցեր ունեցել, Ռոսսելխոզ Նազուրի ղեկավարի հետ հեռախոսություն զրույցեր ունեցել, այդ երկու հեռախոսություն զրույցների ընթացքում տարբեր հարցեր են քննարկել, բայց մեր ռուսաստանցի գործընկերները կոնյակի սպիրտի մասին ոչ մի բան չեն ասել, այսինքն ինչ չի ասել, որ գիտեք, օրինակ այսպիսի պրոբլեմ կա, տարբեր հարցեր մենք ենք բարձրաձայնել, իրենք էլ են բարձրաձայնել, բայց այսպիսի հարց չի բարձրաձայնվել։ Սա նաև նրա մասին, թե այս հարցը ինչքանով է, այսպես ասած, հա, օրակարգում որպես կա։ Մեր օրակարգում ինքը շատ կարևոր տեղ ունի։
մեր օրակարգում, որ պետքա Հայաստանից գնա իրապես կոնյակ եւ կոնյակի սպիրտ, իմ օրակարգում շատ կարեւոր դերակատարում ունի եւ ես անելու եմ ամեն ինչ, որպիսի Հայաստան, մենք վստահ լինենք, որ Հայաստանից դուրս եկող սպիրտը բացարձակապես խաղողի հոմք ունի։ Եվ սա, որովհետև սա պարզապես արտահանման հարց չէ, սա Հայաստանի բրենդի եւ հայկական կոնյակի բրենդի հարցն է։ Եվ մենք էլ ենք շահագրգռված, որ եթե ինչ-որ մեկը որևէ երկրից բերում է միգուցե Ռուսաստան սպիրտ եւ անունը դնում է հայկական կոնյակ, այո, դրանք պետք է բացահայտվեն։ Ինչ վերաբերվում է, տեսեք, դուք երաշխիքների մասին խոսեցիք, ինչ-որ հարցերի մասին, բայց ես եկեք ձեր թույլտվությամբ ուղղակի վիճակագրություն էլի բերեմ։ Մեր հունվար հունիս ամիսներին, ուրեմն Ռուսաստանի Դաշնության հետ մեր առևտրաշրջանառությունը կազմել է մոտ 84 միլիարդ դոլար, որը նույն նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համար աճել է 2.6 անգամ։ Այո, ընդ որում գազի ծավալը կրճատվել է։ Ընդ որում կրճատվել է ոչ թե նրա համար, որ մենք ռուսական գազից ինչ-որ բան, այո, այվային մտնում է կամաց-կամաց գազի փոխարինում է եւ այլ եմ կրկնում, այս թվերը գազի նվազման, ուրեմն ֆոնին է տեղի ունեցել։ Մենք մեր արտահանման մեջ ալկոհոլային խմիչքները զբաղեցնում են երրորդ տեղը, երրորդ տեղն են զբաղեցնում եւ դրա մեջ կոնյակը շատ մեծ մասնաբաժին ունի, իհարկե մենք արտահանում ենք նաեւ գինիներ, մրգային գինիներ, տարբեր տեսակի այլ ալկոհոլային խմիչքներ, բայց բնականաբար կոնյակը իր կայուն տեղը այստեղ ունի։ Այս ընդհանուր առմամբ կարող են թվերով ներկայացնել, բայց լրացուցիչ մասն դինամիկան առաջին դեպքում կուղարկենք։ Այն տնտեսվարողները, որոնք արտահանում են խաղողի, այն տնտեսվարողները, որոնք որևէ խնդիր չունեն մեր օրենքների հետ, մեր կառավարության սահմանած կանոնների հետ, բնականաբար նրանք որևէ անհանգստանալու բան չեն կարող ունենալ, բայց եթե ինչ-որ տնտեսվարողներ կլինեն, որոնք մտածել են, որ ինչ-որ կերպ ինչ-որ բան պետք է շրջանցեն, դա կներեք, մենք չենք կարող այդ մարդկանց պաշտպանությունը ինչպես ստանձնենք։ Մենք համարում ենք, որ պետք է մենք ամեն ինչ անում ենք, որ Հայաստանից դուրս գա միայն խաղողի հումքից սպիրտ կամ խաղողի հումքով հումքից սպիրտից պատրաստված կոնյակ, եւ եթե Ռուսաստանի Դաշնությունում հայտնվել է ինչ-որ երկրից ներմուծված, որտեղ ինձ այդպիսի տեղեկատվություն տվել են, հա, կամ այսպես ասած խոսակցությունների մակարդակում բիզնեսը այդպիսի ազդակ տվել է, որ մենք տեսնում ենք ինչ-որ մի ապրանք, որտեղ գրած է հայկական կոնյակ, բայց մենք վստահ չենք, որ դա Հայաստանից գնացած սպիրտից է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ Ռուսաստանի համապատասխան մարմինները հայտնաբերեն եւ դրանք շուկայից դուրս բերեն, որովհետեւ դա հայկական կոնյակ բրենդին վնասում է եւ վնասում է Հայաստանի շահերին, ինչպես նաեւ իհարկե վնասում է սպառողի, այդ պարագայում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների կյանքին ու առողջությանը։ Շնորհակալություն։ Պարոն Պապյան, Տիկին Խամանի հարցը քաղաքական է, մենք խնդիր ունենք, ծություն ունենք։ Շատ լավ։ Պարոն Սուքիասյան, հարցի պատասխան։ Պարոն Սուքիասյան, մի վարկյան ներեղություն եմ խնդրում, նախ պետք է միացնեք, որովհետև չի լցնում։ Երկրորդը ես երկու անգամ խնդրեցի, որ չվերածվի, էլի բանի։ Համեցեք, հարցում եք։ Համոյան ջան, ես ուզում եմ ձեզ ասեմ այն, ինչը որ 30 տարի մեր գլխին միշտ եկել է։ Նախ առաջինը, այդ կարգի հայտարարությունները ՀԿ-ների կողմից, մնացած կազմակերպությունների կողմից, եւ այդ պատճառները կարող եմ նշել, հայկական ապրանքը կարող է 3 ամիս մնալ այս կամ այն երկրի տարբեր պայեսներում, այդ ապրանքը իր որակը կորցնի, եւ դա նույնպես հայտարարեմ, որ ես անորակ ապրանքը, եւ կարող է շատերը այլ երկրներ մարքեթինգից ելնելով
այլ երկրների ներկայացնեն, որոնք որ մեզ հետ մրցակցության մեջ են հայկական ապրանքների, կարող են այդ նույն գործողություն անել, հայկական ապրանքը վերցնել, ավելի վատ պայմաններում պահել, հետո հանել, ասել, գիտեք ինչ կա, այս են ապրանքներ, որը որ ներմուծվել են։